Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդեր, թողորները բարին լինի, թող Աստված օրհնի բոլորիս օրը, բոլորիս առավոտը, բոլորիս ընտանիքները և բոլորիս կյանքը։ Ժողովուրդ ջան, ահա գտնվում եմ ես դաչայում, խնդրեմ, տեսեք և ուզում եմ ձեզ ցույց տալ մեր փոքր-փոքր, ինչպես ասեմ, այն հատվածները, որտեղ որ մշակում ենք, ասեմ, որ իհարկե ես չեմ մշակում, ամուսինս է զբաղվում, իրեն որպես զբաղմունք, ահա, աճացնում է կանաչիներ, մեր բոլորիս կողմից շատ սիրած համեմը, գինձը, այդպես ասած, խնդրեմ, տեսեք, սամիթները, ժողովուրդ ջան, ահա, մաղադանոցները նոր դուրս են եկել, դեռ փոքր են, մի քանի հատ այսպես լոբի, այստեղ ունենք մենք թարխուն, խնդրեմ, տեսեք, ժողովուրդ, ինչքան թարխուն ունենք մենք, ահա, ինձ տվել էր ընկերուհիս մի քանի ճյուղ, այսպես տնկել ենք և աճել են, բազմացել են թարխունները, այստեղ ունեմ ցիտրոն, տեսեք, ժողովուրդ, ահա, այ այսքան սխտոր, ունենց լավ գլուխ կատակները, ժողովուրդ ջան, երեք մի հատ հանել էի, այն կողքին էլ, ահա, գնամ մոտիկ, սոխ է, գլուխները, որը մնացել էին, որ ծլում էին, այսպես տնկեց ամուսինս, ասես թող կանաչի, կխաղեք քիչ-քիչ կոկտագործենք, կուտենք, բայց դե, ժողովուրդ ջան, այսպես է, հաճախակի չեմ լինում այստեղ, մնացել է, ծաղկում է, ասեցի ոչինչ թող ծաղկի, սերմ կհավաքենք, այստեղ էլ կոտեմ, ահա, կոտեմն է ծաղկել, տեսեք ինչքան սերմ ենք ունենալու, ասեմ ենք քան փարթամ կոտեմներ են, ժողովուրդ, հավեսին, սոչնի, հյութեղ իհարկե, ասում եմ այսպես, որովհետև մի քանիսը ունենք մեր դիտորդներից, ովքեր որ դիտում հետևում են մեզ, մտնում են ուղակի ուղումներ կատարելու, ուղագրական սխալներ կամ տարերի, բարերի, չգիտեմ ինչ, ասեմ, որ իմանաք, սա խոհանոց է, սա վլոգ է, ոչ թե լեզվի կամ գրականության դասընթացներ է կամ չգիտեմ ուղագրության տեղ է. Եթե ձեզ դուրս չի գալիս, մի նայեք, ահա, խնդրեմ, ժողովուրդ ջան, հիմա կանցնեմ այս կողմ, տեսեք մեր հավերը, ժողովուրդ, ահա, այստեղ այսպիսի հավեր ունենք, ախրորդները տեսեք, ճղայնացել են եկել են մոտիկ, տեսնենք զուացել են, առավոտ շուտ է, ահա, խնդրեմ, տեսեք, մեկ հատիկ արդեն ձու են ածել, ահա, այնպես որ ուտում ենք տնական ձու, ժողովուրդ ջան, օգտագործում ենք տնական ձու, մենակ խմորեղենների ժամանակ առնում եմ պետական ձվեր խանութից, ահա, ժողովուրդ ջան, տեսեք ինչ ընտիր կանաչիներ եմ քաղել, այ այսպես ընտիր, որ նայեք համեմները, թարխունները, սամիթը, սոխերը, սխտորները, կանաչ, հիմա բերել եմ տուն, լվանամ, մի փոքր նախաճաշ անեմ ու անցնենք, դեր մի մասն եմ ձեզ ցույց տվել, անցնենք մեր տարածքը, էլի ինչ-որ հետաքրքիր բաներ կան, որ պետք է ցույց տամ, իսկ այստեղ հատնական արդեն ձու է եփվում, այսօր որոշել եմ թարմ կանաչիով և այս համեղ ձվով նախաճաշ անել,
Ահա ժողովուրդ ջան, տեսեք ինչ հսկայական պնդուկի ծառա ու վրան լիքը բերքա։ Ասես նայեք ժողովուրդ, լիքը նենց համով անտիր քաղցր պնդուկա լինում, որ չեք էլ պատկերացնի։ Իհարկե մենք չենք թողնում չորանա չոր-չոր հավաքենք, համեղա սիրում ենք երբ կանաչ ենք հավաքում, երբ մեջինը թաց է, միջուկը թաց է, այդ ժամանակ շատ համեղ է։ Այսենց նայեք, վրան լիքն է ժողովուրդ ջան, շատ շատ է։ Ահա, սա մեր յասամանի ծառն է հսկայական, շատ գեղեցիկ յասաման է այստեղ լինում։ Սա մեր դամբուլի ծառն է, սա դեղին դամբուլ է, իսկ կողքինը սև դամբուլ է ժողովուրդ ջան։ Իսկ այստեղ մենք ունենք չիչխանի ծառ, այսինքն ապլիպիխայի ծառ, տեսեք վերքը վրայի, դեռ կանաչ է, բայց շուտով կհասնի, նայեք ինչքան բերքա, այնպես որ մեր դաչայում ամեն ինչ կա։ Տեսեք ժողովուրդ ջան, մեր սմարոզինաները արդեն կարմրում են, ճուտ-ճուտ կախված են, այսինքն շատ-շատ վերքա բռնում ամեն տարի։ Նայեք, ահա, հիմա թթուել է, թթվաշակ, համտեսեցի ժողովուրդ ջան, այստեղ ունենք և սև հաղարջ, ահա, տեսեք արդեն գույն է վերցնում, այսա, տեսեք ժողովուրդ, ահա, այսպես, սա խնձորենի է, ասեմ, որ խնձորենի էլի ունենք, լավ բերքա տալիս, բայց այս տարի բերքը քիչա, որովհետև անցած տարի շատ առատ էր։ Այստեղ ունենք մոշ, մալինա, այ այսպես, ահա ժողովուրդ ջան, սա էլ մեր գառնուկները, այս սպիտակը իրանց մամանա, խնդրեմ տեսեք, ահա տեսակ, այս սևերն էլ տեն մեկ ինձ սիրուն են, մեկը աղջիկա, մեկը տղայա, էք և որձ են, ահա նայեք խնձորենիները մեր, և այսպես են, կողմ չեմ ուզում գնամ, շատ-շատ ծառներ ունենք, խնձորենիներ ունենք ժողովուրդ ջան, այնպես որ շատ խնձորենք ունենում իհարկե, ահա, ահա ժողովուրդ ջան, արդեն պատրաստում եմ, վաղը պետք է գնամ տուն, էլ դաչայում չեմ լինի ահագին ժամանակ, տեսեք կանաչ եմ քաղել, որպեսի չորացնեմ, ես ամեն տարի այսպես, ճիշտ է առանցին էլ եմ չորացնում, բայց այսպես խառն էլ եմ չորացնում հատուկ տորմայի համար, նաև սա ես օգտագործում եմ խորովածի մարինատի վրա, շատ համեղ, շատ անուշ խորոված է լինում, տեսեք թե ինչ ընտիր կանաչ է, այստեղ կա սամիտ, համեմ, ցիտրոն, առայժմ այսքանը, ռեհաները դեր փոքր են, կմեծանան, նոր կխառնեմ հետը և նորից այստեղ կավելացնեմ մաղադանոսը և նորից կավելացնեմ ցիտրոն, ժողովուրդ ջան, ասեմ, որ շատ համեղ է լինում, այսպես խառը չորացրած։ Դե ինչ սիրելիները, սա էլ մեր դաչան, ահա ժողովուրդ ջան, սա էլ մաղալ է այսպես դրված, այս դրսի խոհանոցում, իհարկե տան խոհանոցում չի, ամուսինս է պատրաստել, վրան էլ գրել է Արարատ, մասի սարն է նկարել, իհարկե սվարկայի արել, այսպես ժողովուրդ ջան, դե ինչ, այսօր այսքանը, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։ Ահա ժողովուրդ ջան, ես բիլիովում եմ, տեսնում եք ինչ գեղեցկություն է, շատ շատ գեղեցիկ, իրոք գեղեցիկ տեղ, գեղեցիկ բնություն, օդը մաքուր ժողովուրդ ջան, այստեղ գտնվում է շատ մեծ մանասիր, հա,
չա կոչվում Կուզանոց։ Ոչ, տղամարդկանց տեղն է։ Հա, տղամարդկանց տեղն է, իհարկե։ Տանացին առանձին է, տղամարդկանց առանձին։ Ահա, նայեք ժողովուրդ ջան։ Հիմա մենք անցնում ենք գետի վրայով, այստեղից հոսում է գետը։ Ես գետն եմ ցույց տալու։ Այս ճանապարհը գնում է Առյո։ Ահա ժողովուրդ ջան։ Հիմա մենք անցնում ենք Օկա գետի վրայով։ Ասեմ ձկները, որ ձեզ ցույց եմ տալու, դա Օկա գետի ձկներն է, այս մարդու ջուրը, այս հոսող ջուրը, ժողովուրդ ջան, այնքան համեղ ձուկ կա այդ ջրի մեջ, չեք էլ պատկերացնում։ Ամենուրեք այսպես գեղեցիկ բնություն, ժողովուրդ, վայելեք։ Ձեզ ինձ հետ տանում եմ այսօր մանգալու, մանաստիրը չի երևում, ախ։ Հեսա մի հատ մոտեցնեմ, ժողովուրդ ջան, նայեք գեղեցկություն, այս է մանաստիրն արդեն, խնդրեմ, տեսեք, այստեղ շատ ակուրատ տեղ է, մի օր երևի բախ կվիճակվի, մոտիկից կնկարեմ։ Ահա ժողովուրդ ջան, տեսնում եք, այս կամուրջի տակով անցնում է Օկա գետը, տեսեք, հոսող մաքուր, պարս ջուր, ձկնորսները հին անստած են, նավակներով փոքր, ոչ են անում, այսպես հլը նայեք, ինչ գեղեցիկ բնություն, այն կողմով էլ հոսում գետը, չգիտեմ երևում ա թե չէ, մեքենայի այս կողմից եմ նկարում, ահա այսպես ավելի լավ ա երևում մանաստիրը, սա մի փոքր էկրանը մոտեցնեմ, նայեք, մեքենաների ձայնը խանգարում է, բայց ոչինչ, ժողովուրդ ջան, տեսեք, ինչ գեղեցկություն, հրաշք տեղ, հրաշք, իրոք հրաշք տեղ ա։ Ահա ժողովուրդ ջան, Օկա գետը միայն ես քարտեզով էի լսել, բախտ վիճակվեց այստեղով անցանք եւ նաեւ ձուկն ենք այդտեղի համտեսել գերեզ։ Տոնածառներ են, ժողովուրդ, հլը նայեք, տոնածառների անտառը, սա ինչ է, եկեղեցի է, ինչ աստեղ ինչ որ գրավուրված, ամբողջը տոնածառներ են, ժողովուրդ, նայեք, նայեք այստեղի բնությունը, այսօր ես եկել եմ մեր դաչան, ժողովուրդ ջան, մենք այստեղ ունենք սեփական տուն,
հացրած շոշերին այս մասը երնիկներ շատ են գալիս ճանապարհի վրա եւ այդ պատճառով վթարներ շատ են լինում դրա համար ամեն քայլափոխին այստեղ ցուցանակներ են խփած զգուշացնում են վարորդներին որ զգուշ մնան Շատ գեղեցիկ դրությունն է